մենք մերը անենք, էլի, մենք մեր քննարկումը դնենք, մեր քննարկման առարկաների մեջ էլ նորից խորանանք եւ մատուցենք ձեզ, որ նաեւ ձեր ֆունկցիաներն արթնանան ու դիտարկումները, վերլուծությունները անելու հետո կոնկրետ գործողությունների անցնենք։ Օրինակ, այս վերջերս են Արայան կոչված են կայզոլը, այս էլի հաղորդա լրատվական կոչվածներին, որոնք ինձանից փախնում են, իսկ սրան վազելով գալիս եմ, բա այսպես, այնպես եւ այսպես, դուք ինչ եք մտածում եք, իմ բոլոր գաղափարները, տեսակետները, բանաձևերը ներկայացնում է, որպես իր մասնավոր, իր ուղեղային, ոնց որ ասած, տեսակետ։ Բայց հիմա մենք անդրադարձ կատարենք այն խնդրո առարկաներին, որը մեզ համար այսօր առաջնային է։ Նախ, սենց ասեմ ձեզ, օրինակ, ես հեսա փաստացի ձեզ ներկայացնեմ, որի վերաբերյալ եւս, էլի, կան համապատասխան փաստերը։ Ահա, հեսա մի րոպե։ Հեսա, այս կվիտանցիաներն ա, անդորրագրերն ա, ստեղից մոտիկից ցույց տամ, հա, սենց։ Նախ գլխավոր դատախազին, Պատժեն հակակոռուպցիոն կոմիտեի նախագահին, քննչական կոմիտեին, ԱԱԾ տնօրենին, Հ նախագահի պաշտոնակատար Ռոբերտ Սիմոնյանից եւ հանցագործության մասին հայտարարություն։ Ուրեմն բուն էությունը ինչու՞մն է կայանում։ Բուն էությունը, հեսա ձեզ ներկայացնեմ, կոնկրետ դուք էլ տեղյակ լինեք ու համապատասխան վերլուծություն անեք։ Так, ուրեմն Ալմաթայի հռչակագիրը ՀՀ-ի համար ուժի մեջ է մտել 1991 թվականի դեկտեմբերի 21-ից, որով արդեն իսկ ճանաչվել է միմյանց տարածքային ամբողջականությունը ու գոյություն ունեցող սահմանների անխախտելիությունը։ Ուրեմն, այսինքն, արդեն իսկ 1991 թվականի ճանաչվել է Արցախը որպես գոյություն չունեցող Ադրբեջանի տարածք։ Ուշադիր լսեք։ Ուրեմն, կարդանք դալշե։ Այսինքն, 1991 թվականից մեր ոսկե սերուցքին ցեղասպանեցին, իրականում գենոցիդի ենթարկեցին, ցեղասպանեցին, զորակոչիկներին, նվիրյալ անձանց տարել են Ադրբեջանի տարածք ըստ իրենց ամրագրված փաստաթղթեր կոչվածի, Ադրբեջանի տարածք զոհաբերելու, գենոցիդի ենթարկելու, որպես վարձու վարձկաններ։ 35 տարի ՀՀ պետբյուջեն ֆինանսավորել է փաստացի Ադրբեջանի տարածքները։ Այսինքն, հանդիսացել է Ադրբեջանի դոնորը, որը Արջին բանկի միջոցով, որը հանդիսանում է Ռաուֆի, Ռաուֆ Սեյդօղլու սեփականությունը, որը ապօրինի անօրինական կարգով զավթել է, հափշտակել է, սարքել է իր սեփականությունը, որի իրավունքը ընդհանրապես որևիցե մեկը չունի, որովհետև ես մի հատ նորից անդրադարձ կատարեմ, հա, ինչի որովհետև, հա, ուրեմն ցանկացած պրոցես, որը պահանջում է բանակցային, տալ առնելու, առևտրի առարկա դարձնելու եւ այլ եւ այլն, դա հիմնավորված պետք է լինի իրավասուբյեկտության վրա, այսինքն մարդու, համակարգի, պետություն կոչվածի, հա, իրավասության շրջանակների մեջ, որը ստանձնում է որոշակի իրավասություն, լիազորություն, իրավասուբյեկտություն, որ նշված առարկայի կամ իրի կամ տարածքային խնդրո առարկաների կամ ինչ օբյեկտի վերաբերյալ ինքը մտնի իրավահարաբերության մեջ ինչ համակարգեր, ինչ ձեր կարծիքով, ձեր գիտակցությամբ պետություն կամ ես իմ ինչ-ինչի հետ, որի իրավասությունը, լիազորությունը ստանձնելով բանակցի, վաճառի, տա առնի, բայց ինչպես գիտեք, պետությունը որևիցե մեկի սեփականությունը չի։ Եթե պետությունը որևիցե մեկի սեփականությունն է, Ապա դրա վերաբերյալ պիտի ըստ ձեր գիտակցության, ինչպես պոռնիկն էր ասում, կադաստրային վկայական պետք է առկա լինի, սեփականության վկայական, որով նշված երևույթը ըլնի պրեզիդենտ, ըլնի վարչապետ, ըլնի նախարար, թե ես իմ ինչի գլուխ, նա պետք է դրա իրավասությունը ունենա, որ նշված առարկայի, ապրանքի, տարածքի եւ այլ եւ այլ խնդրո առարկայի վերաբերյալ համապատասխան իրավահարաբերության մեջ մտնելով վաճառի, բանակցի եւ այլ եւ այլն։ Եթե նա նշված առարկայի, ապրանքի կամ տարածքի իրավասությունը, սեփականության իրավունքը չունի, ապա որևիցե մեկը, ըլնի խերժո, ըլնի Ռաուֆ, ըլնի քոռ, վզգո, Թեմիրճյան, Փաշօղլի կամ մնացած պոռնոզավակներ, որևիցե մեկը դրա լիազորությունն ու իրավասությունը չունի։ Ինչպես նաև, ուշադիր լսեք, որ վերցնեն, փլուզվել է, այլևս գոյություն չունի, դրա իրավունքը որևիցե մեկը չունի։ Ըլնի Արկադի Ղուկասյան, ըլնի ես իմ ինչ պոռնո երևույթ, նախագահ, վարչապետ կամ ինչ, որևիցե մեկը իրավունք չունի։ Փաշօղլին, որ ասում է տարածք կտանք, ճանապարհ կտամ, Փաշօղլին ում կլրի գանդոնն է, լսում եք, կամ քոռը, որ ասում էր, կամ Ռաուֆը, որ ասում էր, մենք, ես մտել եմ բանակցությունների մեջ, մի որոշակի ղարաբաղցի գանդոններ են, ասում են, բա մեր նախագահն այսպես ասեց, մեր նախագահ, լսում եք, արա, այ գանդոններ։ Եթե դուք գանդոն եք ձեր իրավական, ֆիզիկական էության, ապա գնացեք ձեր գանդոնական աշխատանքը տարեք։ Քթներդ չկոխեք այն միջավայր, այն հանգամանքների մեջ, որտեղ ձեզ համար էս ոնց որ ասած չինական տառերով գրված ինչ-ինչ գրություններ են կամ ինչ-ինչ գործողություններ են, որի իրավունքը որևիցե մեկը չունի, չունեն նաև ոչ Խերժոն, ոչ Ռաուֆը, ոչ Քոռը, ոչ Փաշօղլին, ոչ էլ իրանց համակարգերը։ Ես դա ձեզ կոնկրետ հիմնավոր կերպով ասում եմ, որևիցե մեկը չունի եւ չի էլ կարող ունենալ։ Դա մեր ազգի, մեր երկրի, մեր Արմենիայի սեփականությունն է։ Ու խեռս կծծի որևիցե մեկը կամ ծծում է Ախմեդների հետ, Ամերիկաների հետ, Եվրոպաների հետ, Ֆրանսիաների հետ, որ որևիցե մեկը առևտուր է անում, կամ մտածում է տա, չտա, կտամ, չեմ տա, խեռս կծծեք ձեր ընտանիքներով հանդերձ։ Գանդոններ, ես էս վերջի անգամ ձեր վրա ժամ էի դրել։ Ձեր վրա դրել էի 15:00-ն, որ դուք վերջնաժամկետին գաք, ներկայանաք։ Ես ասեցի մենակ եմ գալու։ Դեր ամբողջ sense թիմակիցներով, դատախազությունով, ԱԱԾ-ով, քննչականով, հակակոռուպցիոն կոչված գանդոններով, կուսակցական թեմով, քաղաքագետներով ու մնացած կլրի գանդոններով, Քոռով, Փաշօղլիով, Ռաուֆով, Խերժոյով ու ձեր ոնց որ ասած թիկնապահ, լրագրող, մրագրող, միջազգային կառույց կոչվածներով։ Որևիցե մեկը չեկա, որովհետև բեռնումները տալու էի ու հանեի սաղի տռաս, գանդոններ։ Դուք սաղդ էլ տռասի գյոթեր եք։ Այնպես որ դրանից հետո որևիցե մեկը մեյդան չգա, չասի ես եմ տալիս, լուծարել եմ ես։ Դուք կլրի գանդոններ, դուք ով եք լուծարեք կամ չլուծարեք։ Հա, ոռատուն է։ Պետությունները ըստ ձեր գիտակցության, ըստ միջազգային նորմեր կոչվածի բանաձևերի ինքնորոշման իրավունքն է գործում, հա, ամբողջականության եւ ինքնորոշման։ Եթե պետությունը ստեղծվում է ինքնորոշման հիման վրա, ում ինքնորոշման։ Ազգի, չէ՞։ Ազգի ինքնորոշման, ժողովրդի չէ, ժողովուրդը սուտ սխալ են ներկայացրել, որովհետև ժողովուրդների մեջ մտնում է տարբեր կրոնական, հոգևոր, նաև այլ տարբերակներով ամրագրված պատկանելություն։ Ենթադրենք գյոթն է, մանկապիղծն է, պիդռն է եւ այլ եւ այլն։ Ուստի եւ թուրքը ադրբեջանցին ոնց կարող է պատահի մեր հետ ընդհանուր ինչ-որ գաղափար ունենա, ընդհանուր պատկանելիություն ունենա, հա։ Չունի, չի կարող ունենալ եւ չի էլ ունենալու։ Հիմա ուստի եւ ազգինն է ինքնորոշման իրավունքը, ազգն է որոշում։ Իսկ ինչ է նշանակում ինքնորոշում։ Ինքնորոշում նշանակում է, որ ինքն էր որոշում իր կարգավիճակը՝ արտաքին, ներքին, քաղաքական, մշակութային, ավանդական եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ։ Այլ ոչ թե մի հատ կլրի գանդոն, Փաշօղլի, Խերժո, Ռաուֆ, Քոր կամ ինչ-որ ազգային ախոռի դեպուտանկեկ կամ կուսակցական պիդռներ։ Որևիցե մեկը նշված իրավունքը չունի եւ որևիցե մեկը չի էլ կարող ունենալ։ Նենց որ իսկ այն ղարաբաղցի կոչվածները, որ մտնում են, ասում են, ես իմ ինչ-ինչով նա, որ եկել է թալանել է, այս 35 տարվա ընթացքում, 35 չէ, 21 թվականից մինչև օրս, 15 թվականից մինչև օրս, որ թալանվում է, որ ներկայացում է որպես ինչ-ինչ խնդիրներ, դրանցից որևիցե մեկը նշված խնդրո առարկաների իրավասությունն ու լիազորությունը չունի, չի ունեցել ու չի էլ կարող ունենալ։ Ազգի, մեր երկրի, մեր տարածքային ամբողջականության, պահանջատիրության բոլոր խնդիրները կախված են միայն մեր երկրի, մեր ազգի հետ։ Այլ ցեղատեսակներ, այլ տեսականիներ, որոնք անվանում են մոլոկաններ, ռուսներ, թուրքեր, ադրբեջանցիներ, որոնք չեն հանդիսանում մեր արմենական ազգի գենետիկ ֆոնդի ներկայացուցիչներ, խեռից գլուխը կծծեն։ Լսում եք, ոռատուներ, որ որևիցե մեկը ինչ որ լիազորություն կունենա կամ իրավասություն կունենա որևիցե քննարկման առարկա դարձնելու մեր տարածքները, մեր պահանջատիրությունները, մեր ազգի վերաբերյալ որևիցե խնդիր։ Էս այտեն։ Հիմա ներկայացված է, որ 1991 թվականով, արդեն իսկ 1991 թվականով այս գանդոնները, սկսած Վզգոյով, Քոռով, Դեմիրճյանով, Խերժոյով, Ռաուֆով, Փաշօղլիով արդեն իսկ ծախել են կուսակցություններով, համակարգ կոչվածներով։ Եվ հետո, լսում եք, դրված է ուրեմն YouTube-ով Ռաուֆի փաստացի ներկայացված, իր կողմից ներկայացված պետական դավաճանության փաստը, այս գանդոնները մեկնաբանություններ են գրում։ Դե հա, բայց չի տվել, չի տվել ինչի համար, որովհետև ոռը բացվել է, որ նշված տարածքները ծախելով, տալով, նա դառնում է պետական դավաճան։ Դրա համար այդ ամենը իրականացվում էր գաղտնի, որ պետական դավաճանի խարան ու չոր տոնածառը ոռը չկոխեին։ Այ գանդոններ, չի տվել։ Չի տվել որն է, սուկա, նախ նա ով է տա, չտա։ Իրա կանգա ոռն ա, տա, չտա։ Էդ ինչ կապիկություններ եք անում, այ գանդոններ։ Կամ Արցախը լուծարվել է, խեռից գլուխը կերել է, քունեմ ձեր գանդոն բերանը։ Խի դրանք ով են լուծարեն կամ չլուծարեն։ Նորից եմ ասում, ինքնորոշման իրավունքը հանդիսանում է ազգերի սեփականությունը, ազգերի բացառիկ իրավունքը, ազգն է որոշում, այսպես թե այնպես, բայց իմ խեռս կծծի այն ազգի ներկայացուցիչը, որը մեր տարածքները, մեր ազգի, մեր երկրի սեփականությունը կհամարի, գիտես ինչ կա, ինչ որ բանակցային առարկա, փոխանակման առարկա, փոխզիջման առարկա, խեռս կծծեք ձեր ընտանիքներով, ձեր բալեկի բերանը քունեմ ես։ Լսում եք, այդ պիդռներ։ Հերիք էլ է, բոլորը քունեմ ձեր ագարկա ցեղի բերանը։ Լսում եք, պիդռներ։ Հիմա, այս ընթացքում մի հատ էլ էս ածը մածիով կզանգեմ, սրանց բեռնումն էլ կլցնեմ, որ ձեզ համար նենց համառոտ պատկան հասանելի լինի, որ ինչ է կատարվում։ Ձեր նման բառաններ, էս լրատվական պուտանկեքը, որ դուրս են գալիս, ձեզ խաղարկում են, ձեր ուղեղները լվանում են եւ ձեզ մատուցում են այն ինչ որ իրանց տերերը պարտադրում են էս տրասի ագարկեքին։ Սրանց նկատմամբ եւս վաղը մյուս օր կախաղանի ոռները չոր տոնածառ կոխելու հիմքերը, որովհետև խեղելով, խեղաթյուրելով այդ ամբողջ իրավական հիմքերը միջոց են հանդիսանում, հանդիսացնում նաև, որ պատերազմներ հրահարվի։ Սա միջազգային հանցագործություն է։ Միջոց են հանդիսանում պատերազմների միջոցով մեր իսկ տարածքները ներկայացնել որպես գոյություն չունեցող Ադրբեջան։ Նորից եմ ասում, Ադրբեջանը, Ադրբեջան կոչվածը ում տարածքի վրա է կայացել 1918 թվական կոչվածը։